Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը շարունակում է բարելավել Հայաստանի դիվանագիտական քարտեզը։ Հայ-էստոնական 31 տարվա դիվանագիտական հարաբերություններն էլ ավելի ամրապնդելու համար Հայաստանը ժամանել Էստոնիայի արտգործնախարար Մարգուս Ցախնան։ Կողմերի միջև նախորդ հանդիպումը տեղի էր ունեցել սեպտեմբերի 18-ին Նյու Յորքում, ՄԱԿ գլխավոր անսամբլիայի 78-րդ նստաշրջանի ժամանակ, որտեղ կողմերը քննարկել էին տարածաշրջանային կայունության և անվտանգության հարցերը։ Այս անգամ օրակարգն ավելի հագեցած է։ Նախ տեղի ունեցավ Արարատ Միրզոյանի և Մագնուս Ցախնայի առանձնազրույցը, որին հաջորդեց ընդլայնված կազմով հանդիպումը, այնուհետև համատեղ ասուլիսը, որի ժամանակ Արարատ Միրզոյանը ներկայացնելով համատեղ քննարկման արդյունքները նշեց. Հայաստանը շարունակում է ամրապնդել հարաբերությունները Եվրամիության հետ, կրկին շեշտելով. Հայաստանը պատրաստ է Եվրամիության հետ հարաբերությունները խորացնել այնքան, որքան հնարավոր կհամարի Եվրոպական միությունը։ Բացի ընդլայնվող քաղաքական երկխոսությունից կարևորել ենք նաև երկկողմ հարաբերությունների տնտեսական բաղադրիչը, ինչպես նաև Թիրախային ոլորտներում սերտ համագործակցության զարգացման ներուժի առավելագույնս օգտագործումը։ Մասնավորապես կցանկանայի ընդգծել երկու երկրներում ակտիվորեն զարգացող տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում փորձի փոխանակման, համատեղ ծրագրերի իրականացման շոշափելի հնարավորությունները։ Իհարկե, այս ոլորտը մեծապես փոխկապակցված է նաև կրթության, գիտության բնագավառների հետ, որտեղ մենք մեր կարողությունները համադրելու ներուժ ևս ունենք և կաշխատենք այդ ուղղությամբ։ Միրզոյանը նաև տեղեկացրեց, որ հայկական կողմը Եվրամիության հետ տարբեր կարևոր ծրագրեր է քննարկում, որոնք իհարկե բարելավելու են մեր տնտեսությունն ու մեր արտաքին կապերը, սակայն այլ մանրամասներ չհաղորդեց։ Այժմ Հայաստան Հարավային Կովկասում ուժի կիրառման, հակակմարտությունների հետ ճփակելու և արժանապատիվ խաղաղություն հաստատելու համար մեզ անհրաժեշտ է բոլոր հարևան երկրների հստակ հանձնառությունը և միջազգային գործընկերների ամուր անկեղծ աջակցությունը։ Կան անշուշտ մարտահրավերներ, կա բարդ պատմություն, բայց խաղաղության գործընթացում առաջ շարժվել հնարավոր է, եթե Ադրբեջանը ևս աներկբայորեն իր հավատարմությունը ցույց տա խաղաղության գործընթացին և հանրահռչակված սկզբունքների, հայ-ադրբեջանական միջպետական սահմանից, գիտեք, որ մենք հանդես ենք եկել նախաձեռնությամբ, հայ-ադրբեջանական միջպետական սահմանից զորքերի հետ քաշման շուրջ, մենք կարծում ենք, որ զորքերի հետ քաշում իսկապես դրական ազդեցություն կունենա և կօգնի կանխել հնարավոր նոր էսկալացիաներ։ Էստոնիայի արտգործնախարարն էլ կարևորեց վիզաների ազատականացումը և հույս հայտնեց, որ Հայաստանի և Եվրամիության միջև հարաբերությունները նոր ընթաց կստանան։ Մենք շարունակելու ենք Եվրամիության ընդլայման գործընթացն այս տարածաշրջանում։ Պատրաստական ենք գործակցել Հայաստանի հետ ԵՄ-ին միանալու քայլերն արագացնելու համար։ Ժողովրդավարական երկրներին սատարելը ԵՄ-ի համար գոյաբանական խնդիր է։ Հայաստան-ԵՄ հարաբերություններն ամրապնդելու քննարկումները շարունակվում են։ Հիմա պատմական ժամանակներ են, քանի որ վերջին երկու տասնամյակներում մեկ կամ երկու անգամ է նման հնարավորություն եղել։ Հայաստանն այն երկրներից է, որն ունի ուժեղ կառավարություն և ամուր դիրքեր։ Մագնուս Ցախնան ընդգծեց, որ Էստոնիան սատարում է Հայաստանին և պատրաստ է օգնել և քաղաքական և գործնական մակարդակում։ Ի դեպ, Էստոնիայի արտաքին գործերի նախարարը խոստանում է երկրի խորհրդարանում սկսել հայոց ցեղասպանության ճանաչման գործընթաց։ Այս մասին արդեն Էստոնիայի վարչապետը հայտնել է X-ի միկրոբլոգում արված գրառմամբ հայ գործընկերոջ հետ հանդիպումից հետո։ Մինչև Արարատ Միրզոյանի հետ պաշտոնական հանդիպումը Մարգուս Ցախնան ծիծեռնակաբերդի հուշահամալիրում հարգել է հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ լուրեր։